Բալիս բոլորին ATV ուղիղ եթերում շարունակվում է առաջին ծրագիրը։ Բարի առավոտ եւս մեկ անգամ Ներսես Ավետիսյան միացավ մեզ, իրականում Ներսես աշխատանքի էր, ֆիլմի նկարահանումների էր։ Ներսես, դու մենակ չթողեցի վերջի վերջո մեզ, միացար այսօր։ Ես հույս չունեի, որ կհասցնեմ, բայց շատ լավ եղավ, որ հասա։ Շնորհակալ ենք, որ հասար Ներսես։ Իրականում մենք հյուրասրահում ենք, մեր հյուրերն արդեն տաղավարում են։ Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ Հարութ Փամբուկչյանն է մեր տաղավարում, բարի առավոտ, և պրոդյուսեր, ռեժիսոր Խաչիկ Եղոյանը։ Պրոդյուսեր, ռեժիսոր Հոպար։ Բարի առավոտ, ինչպես եք։ Հիանալի, հիանալի։ Դե ես Երևանում միշտ ինձ հիանալի եմ զգում։ Շատ ուրախ ենք, որ մեր տաղավարում եք, լավ առիթով եք, նոր տեսահոլովակ, ինքս ինձպես, մի փոքր խոսենք այս մասին։ Այս բանասերությունը մեր անմահ Համոսյանի վաղուց է խմորվում իմ մեջ, միշտ մտածել եմ, որ երկի վերածեմ, և վերջապես ստացվեց, և իմ խմբի երաժիշտներից մեկը Կավոր Հարությունյան, որ շատ իմ երկերի հեղինակն է, և ինքը երաժշտությունը գրեց այս երկի, երկը ձայնագրեցինք, առանջմենտները գունավորում արել է Արմեն Արունյանը, և Լոս Անջելեսի Սիմֆոնիկ Օրկեստրի նվագացությամբ ձայնագրեցինք, և առթիվ, քանի որ այստեղ պիտի լինեի, ես արդեն գործնականով, և երկը արդեն մատուցեցինք մեր ժողովրդին, երեքը միսորներ չէ, որ մենք ստեցինք, իմ ժողովրդին մի բան ավել ասեմ, որ մենք 4 եղբայր էինք, որ երկու եղբայրս կյանքից հեռացան, մնացինք երկու, ես և ավակ եղբայրս, ամենամեծ եղբայրս, և այս երկը նվիրված է, ես նվիրել եմ այդ եղբորս, Պողոս Արոնյան, Պողոսյան, այս եղբայրս երկը քեզ համար է, կարծեմ այս երկի ամբողջ բովանդակությունով ինքը ապրել է իր կյանքը այնպես, ինքպես այս ինքն իրպես ապրել է այս կյանքը, և ուրախ եմ կարողացա այս Խաչիկ Եղոյանի լավ հոպարի հետ միացել կարողացանք իրագործել։ Իրականում ես առաջարկում եմ չչարաշահենք մեր հեռուստադիտողների համբերությունը, դիտենք տեսահոլովակը և շարունակենք։ Այո։ Ինքս ինձպես Հարութ Փամբուկչյանի նոր տեսահոլովակներ ձեր էկրաններին, մեր տաղավարում են հենց ինք Հարութ Փամբուկչյանը և տեսահոլովակի ռեժիսոր Խաչիկ Եղոյանը, շնորհավորում ենք ձեզ գեղեցիկ ծածկացումների համար, կատարում և հետաքրքիր գեղեցիկ տեսահոլովակ, շատ իսկապես շնորհակալ Խաչիկ, պատմեք մեզ տեսահոլովակի մասին, ինչպես ստացվեց գաղափարը այս ատմոսֆերայից։ Գաղափարը շատ դաժան ծնվեց, որովհետև մի քանի ամիս մտածում էի, վերջը եղավեն ինչ-որ ամեն ստեղծագործ մարդու կյանքում կարա լինի մի փուլ, երեմիք չէ տարիքային առումով ինչ-որ ժամանակ անցած, որ քանի որ և մեծ եղբորն է նվիրած, այսինքն կյանք տեսած ապրած մարդու, ու տենց պատահական ծնվեց են գաղափարը, որ բոլորս անկախ մասնագիտությունից ունենք վերերքների և այլեջների մի հատ շրջան, և այդ վերերքների ժամանակ ոչ բոլորն են կարողանում մաքուր շարունակել իր ճանապարհը, փառքն է տանում մյուսին, և այլն, և այլն, տարբեր կործանումների ճանապարհ են բռնում, և այլն, այս մի տեսակ ինքնամաքրման հետողին անթատ մեր կյանքի ընթացքի հասած, այնտեղ նկատեցիք երևի, իր հասած ամեն ինչի այրելով, մտածելով սրա մասին, կշռելով, աղոտքների, մոմերի կաթիլները, բան, և վերջո ինչպես միշտ բարին է հաղթում, այսինքն եթե մարդ ինքնամաքրման ճանապարհ անցնում, հաստատ պետք է գիտակցի վերջում, որ այս ճանապարհը, այսինքն համեստության ճանապարհը, հասարակ մահկանացու իրեն զգալու ճանապարհն է ճիշտ, այդ գաղափարը դրեցինք դրա մեջ, կարծում եմ ամեն արտիստի հատկապես հայտնի մարդկանց կյանքում դա շատ է լինում, բայց անկախ մասնագիտությունից բոլորն էլ ունենում են այդ փառքի մի շրջան, որից կարող է և կործանվել, կարող է և ճիշտ դուրս գան։ Իսկ մի անգամ որոշեցիք տեսահոլովակը նկարել հենց օպերայի ազգային ակադեմիական թատրոնում, թե ֆիլհարմոնիկում, Արամ Խաչատրյան համերգասրահում, ի դեպ լավ հիշացրեցիք, ասեմ, որ շատ շնորհակալություն հայտնենք մեր Տիկին Սիրունյան Ռոզաննային իր սիրուն վերաբերմունքի համար։ Միջոցս ասեմ, պատահական չէր, որ մենք ֆիլհարմոնիան զատեցինք, որտեղ ես իմ պատանեկան տարին, ես 16 տարեկան եմ, երբ առաջ անգամ ելույթ ունեցա ֆիլհարմոնիայի
մեծ դալիճ էր կոչվում այն ժամանակ Ֆիլհարմոնիայի համերգային մեծ դալիճ եւ Արեշի համար 7 կուլտուրայի տունը կար, որտեղ մեր նվագախումբն էր, մենք կազմել էինք Երևանի վոկալ գործիքային նվագախումբ եւ այդ ժամանակ համերգներ ենք տալիս եւ առաջի բաժինը 6-7 երգիչ էին երգում, երկրորդ բաժինը մենակ տալիս էին ինձ, մենակ էի երգում։ Ուզում ասեմ այդ առումով շատ հարազատ է ինձ, այդտեղ մի քանի համերգներ ունեցել ես եւ ամեն անգամ այդտեղ երբ որ համերգ են տոնակատարություն ու երեմ, դե պատանի 16 տարեկան, 17 տարեկան գեղեցիկ կյանք, աղջիկներ, մեր ամենաեռուն այդ ժամանակ ժերժաններ ու պատահական չի, որ այդտեղ արեցինք եւ ճիշտ ժամանակին դեր դա պատահական չի, նպատակներ էլ կա ֆիլհարմոնիկ նվագախմբի հետ կապված, այլն ոնց 2020-ին2021-ին ասեմ, գիտեք ինչ, ես չեմ սիրում տարիքի պահել կամ երկրորդ տարի պիտի տոնվի իմ 70-ամյակը եւ 2000 թվականի հունիսի 3-ին արդեն դրված է համերգային համալի 2020 թվականին մենք դեռ չենք հայտարարելու երեք Արմենիայի հեռուստանկերության ուղի եթերում մեզ տիպեցին, որ դե համերգ նոր եք տվել մարզահամերգային դահլիճում, մարզադաշտում հրազդան։ Իբր այդքան մեծից հետո այդքան շուտ, ասենք ոչ, մենք կարող ենք նույնիսկ կորալ տալ։ Հունիսի 3-ին մարզահամերգային համալիրում 70-ամյակ։ Այո։ Եվ վարձի, գիտեք ինչ, ուրեմն սրանից երկու շաբաթ առաջ Լոս Անջելեսի քաղաքապետարանում ինչ պարգևեցին պատվոգրով, բանով, ես միան դրան էի սպասում, իհարկե, որ պատվոգիր պիտի տանտվեն եւ դրանով պիտի վերջանա, բայց բանը պարզվեց, որ այդ օրը քաղաքապետուհին Լոս Անջելեսի Մոնիկա Ռոդրիգես հայտարարեց, որ քաղաքապետարանը որոշում է ընդունել, որ ամեն տարի նոյեմբերի 26-ը Կալիֆորնիա որպես Կալիֆորնիա հանգում Հարութ Փամբուկյան Day։ Wow։ Հարութ Փամբուկյանի օրը։ Շնորհավորում ենք ձեզ։ Իսկապես սա։ Իմիջալես ասեմ, որ այդ պատվին արժանացել են մի քանի հոգիներ, Մեջիկ Ջոնսոնը, բասկետբոլիստ, Լեյքերզի, Բանջովի Շաքիլ Օնիլ բասկետբոլիստ ու հետո մի քանի բանը Բոնո բանը YouTube-ի երգիչ եւ մի քանի ուղիներ եւ ով հրաշք Բախտի Բերման թե պատահարմամբ հանկարծ Հարութ Փամբուկյան օր Կալիֆորնիայի մեջ ինձ համար ամենամեծ պարգևատրումներ բանից հետո Արամ առաջինի ոսկե մեդալից հետո, Մաշոցի Շկանշենց հետո, սա երկրորդ ամենամեծ պատվին էր իմ համար։ Եվ գալ տարի նոյեմբեր 26-ին Լոս Անջելեսում Microsoft համերգային դահլիճում պիտի տոնեն նորից իմ 71-ը հովանավորությամբ Լոս Անջելեսի քաղաքապետարանի։ Առաջարկում եմ այս ամենի մասին։ Հրաշալի է ու սա շատ հպարտանալու բան է մեզ բոլորիս համար։ Շնորհավորում ենք և ձեզ, և մեզ բոլորիս։ Առաջարկում եմ դիտենք այս պահին գովաստ, որից հետո արդեն կշարունակենք։ Այո։ Շարունակում ենք առաջին ծրագիրը ATV-ի ուղիղ եթերում։ Հիշեցնենք, որ մեր զրույցը շարունակվում է Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ Հարութ Փամբուկյանի եւ պրոդյուսեր ռեժիսոր Խաչիկ Եղոյանի հետ։ Եվս մեկ անգամ ասում ենք շնորհակալություն, որ մեր տաղավարում եք ու մեզ հետ եք սկսում առավոտը։ Անդրադարձանք արդեն 2020-ին սպասվող իրադարձություններին, փաստորեն LA-ում, Երևանում, եւս մի քանի փաստորեն մեգա Մոսկվայում Գրեմլում, այո։ Վիդիլինի եւ շրջակայություն Ռուսաստանում համերգների, 6-7 համերգների, որոնք իմիջալից շատ լավ ժողովուրդ ունենք Մոսկվայում, այսինքն այս տիպի երկերը գնահատող եւ համերգներին միշտ մարդի գարիցն է, ամեն անգամ Մոսկվայում այդ համերգների ժամանակ տոնակատարություն է լինում, սրահում ուստում են պարել, բերդ են պարում, ինչ է։ Իմիջալես բան է, շատ հաճելի է, որ իմանում ես ժողովուրդ ունես, քեզ հարգող, քեզ գնահատող, և ամեն համերգեցը մտածում ես, որ ասում եմ Հարութ ջան, քո տարիների աշխատանքը ի զուր չի անցել,
մարդիկ գնահատում են ու սիրում են, դա միայն ժամանակ ուրախալի է եւ պարտավորեցնող, որ ասում եմ, այսպիսի ժողովուրդ ունես, պետք է հուսախապ չանեմ ոչ ոք ամա ժողովրդին։ Այ խոսելով արդեն այն մենահամերգի մասին, որը տեղի է ունեցել, այսինքն ամռանը, այո, 30 տարի անց, այսինքն դուք 30 տարի անց ունեցաք նորից նույն զգացողությունները, կարող ենք այդպես համարել։ Գիտեք ինչ, այդ ժամանակ Հայաստանը դեռ անկախացած չէր 89-ին, երկրաշարժի այսպես հաջորդ տարին, դա մենք կազմակերպեցինք այն ժամանակ մշակութային կապի կոմիտե գոյություն ուներ, իրենց հրավիրով մենք եկանք այստեղ, որ անվճար համերգներին, որ պիտի աղետի գոտու համար առանց որևիցե բարձրացնում մի բանի, դա առաջին ելույթներ իմ բանից Հայաստանում, Հայաստանից դուրս գալուց հետո։ Եվ 6 համերգ, ամեն օր 100,000 ժողովուրդ էր գալիս, այն ժամանակ Հրազդան ստադիոնը ուղիղ աթոռներին էր, ամբողջ նստում էին, արանքները աստիճանների վրա նստում էին, բայց հիմա ժամանակները փոխվել են, նստարաններ են դրել ստադիոնում, 55,000 նստարան եւ ամբողջ լեպլեցուն ժողովուրդ էր եկել, ու գիտեք ինչ, այդ ես առաջին խոսքս եղավ ժողովրդյան, ասես 30 տարի առաջ ով է եղել այս մարզադաշտում, սա ժողովրդը ոտքի կանգնան, մի անգամից բոլորն է եղել են, սերունդներ են մեծացել 30 տարվա ընթացքում, հիմա երեխեք են, մեկը միջալուց մի բան ուր գնացինք, այդ որ մի հատ մեկ եկավ, հարութանունով այդտեղ հղի մայրը 30 տարի առաջ նստած ա եղել, նստած ա եղել, այդտեղից տարել են հիվանդանոցը, ծնվել ա երեխան, անունը Հարութ են դրել, եւ Հարութ էս համերգին նստած էր, արդեն 30 տարեկան տղա, արդեն 30 տարեկան, դե գիտեք ինչ, իսկապես միջալուց այդ այդիան Խաչիկինն էր, որ ես չէի մտածի այդպես, որ ուրիշ բան պիտի ունենա, և ժողովուրդ եկավ, երկեցինք հանելի ելույթ, հիշողություններ, երկեր երկեցինք, որ առաջ անգամ ես երկել եմ 30 տարի առաջ, նորից երկեցինք, հիանալի, և գիտեք ինչ, ամեն իմ ամերգից հետո միշտ մի բան ծնվում, միշտ մի ծրագիր ծնվում, մի բան ուզում ենք անենք, ուզում ենք անենք, և արեցինք, և հիանալի արդյունք տվեց, հիմա շարունակում ենք։ Այս տարի ինչ եղանակներ, ինչ տաքեր, չէ՞, մինչև նոյեմբեր կարելի ասել կեսերը համարի արև էր, այդ օրը մենակ, այդ օրը փորձի մի օր առաջ փոթորիկ բեմը դրած, քանդեց, նորից հավաքեցինք, գործիքներ փչացան, մյուս օրը դրա կիսով չափ ցուրտ, բայց ցուրտ, այսինքն մարդիկ, որ ամառվա այդ շոքին պետք է գնան կոկակոլա, չգիտեմ ինչ բան խմեն, չէ՞, ջուր, սառը, իրանք խմում էին թե, տաք թե ու բաներ էին արել, անձրևանոցներով նստած, բայց այդ ոչ մի բան չխանգարեց, բացառությամբ որ այն տրիբունայի մարդիկ եկան Յարուսի տակ հավաքվեցին, այնտեղ դատարկ ու քեֆը գնաց ու չէ մտոլորտը, ես ներկա էի, նույնիսկ անձրևանոցը չէր խանգարում, բայց հարցեք, այդ մի օր ամբողջ տարվա մեջ ժամանակ փոթոր արեց, ես պատկերացնում եմ թե ձեզ համար էլ էներգետիկան հաճույք է, նման երիտասարդ հոգով, ամեն ինչով երիտասարդ մարդու հետ աշխատելը, հիմա ամեն մեքենայով Հրազդան մարզադաշտի կողքով անցնում եմ, ասում եմ, դիմացս էլ չեմ նայում, մեքենա վարել, ասում եմ, արա կրեցի ես քեզ, այլ 15 տարի տեղ մարդ չէր մտել, 15 տարի պատերը թափում են, բանակը, այո, մեծ նախագիծ։ Ձեզ հաջողություն ենք մաղթում, շատ շնորհակալ ենք, որ առավոտը սկսեցիք մեր տաղարում, շատ շնորհակալ ենք, որ Մարդուհյան, իմ շնորհակալությունները ձեզ, որ այս առիթը տվեցիք, նորից շփվելու իմ ժողովրդի հետ, շատ շնորհակալ եմ դրա համար։ Մենք ձեզ ենք շնորհակալ, որ եկաք, և արդեն սպասում ենք ձեզ 2020 թվականին լրիվ նոր նախագծերով։ Շնորհակալ։ Միշտ ուրախ ենք ձեզ դիմավորել մեր տաղարում, շնորհակալություն։ Հիշեցնենք, որ մեր տաղարում են սելի հեռուստատեսողներ, Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ Հարութ Փամփուկյանը և պրոդյուսեր, ռեժիսոր Խաչի Գևորյանը, շնորհակալություն, իսկ առաջին ծրագիրը շարունակում ենք մենք տեսահոլովակից հետո, գովազդից հետո։ Բարդուկ ասա։